Բարևձեզ. Խիրակ Մեդիան շարունակում է խոսել եզդիական համայնքում առավել նկատելի խնդիրների մասին։ Ինչպես գիտենք, ինչպես բազմիցս նշել ենք, համայնքում թերևս ամենասուրբ կերպով արտահայտված խնդիրներից են եզդի աղջիկների շրջանում նկատվող վաղաժամ ամուսնությունները։ Նախ նշենք, որ Արմավիրի մարզը թերևս ամենախիտ բնակեցված համայնքն է եզդիներով։ Թե ինչպիսի վիճակագրություն կա վաղաժամ ամուսնությունների այսօր Արմավիրի մարզում, նվազման միտում արդյոք նկատում ենք, թե ոչ, կխոսենք Արմավիրի մարզի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Գայան Հարությունյանի հետ։ Բարևձեզ, Տիկին Հարությունյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինչպես արդեն նշել ենք բազմիցս, եզդիական համայնքում շատ սուր արտահայտված այս խնդիրը վաղաժամ ամուսնությունների։ Այսօր ինչպիսի ցուցանիշ կա Արմավիրի մարզում, արդյոք նկատում ենք նվազման միտում, թե ոչ։ Քանի որ չունենք նախորդ տարիների վիճակագրություններ, այս պահի դրությամբ նաև հավաքագրում որոշակի տվյալներ եզդիական համայնքներում վաղ ամուսնությունների հետ կապված, այսինքն համեմատեմ նախորդների հետ չեմ կարող, բայց կարծես թե ունենք նվազման միտում, որովհետև դեպքերը, որոնք որ բարձրաձայնած են, այնքան էլ շատ չեն, ոնց որ նախորդ տարիներին։ Իսկ սովորաբար դրանք ինչպիսի դեպքեր են լինում, առևանգման դեպքեր, կամային դեպքեր, կամավոր բազմաթիվ եւ բոլոր դեպքերը լինում են, որ ծնողների փոխադարձ համաձայնությամբ, լինում են նաև, որ աղջիկը անչափահասը ինքն է փախնում, հա, տղայի հետ, լինում են նաև առևանգման դեպքեր, դպրոցի ճանապարհից դիցուք։ Քանի որ վաղաժամ ամուսնությունները դրսևորվում են նախ որպես երեխայի իրավունքի խախտում, այս պարագայում ձեր բաժինը հիմնականում ինչ գործառույթների շրջանակ ունի և ինչպես է պայքարում այս երևույթի դեմ։ Նայեք, երբ որ դեպքը ահազանգվում է և գրանցվում է, մեր բաժնում կյանքի դժվային իրավիճակում հատնված ցանկացած ընտանիք, ցանկացած անչափահաս պետք է պաշտպանված կա ունենք լիազորություն այդպիսի երեխաների իրավունքը պաշտպանելու։ Այնտեղ միայն ամուսնությունը չի, հա, կրթական իրավունքի իրացման խնդիրա լինում, որ վաղաժամ ամուսնության դեպքում չի շարունակվում, այնտեղ վաղ ծննդաբերությունը, որտեղ մայրանալու խնդիր կա ու առողջության հետ կապված խնդիր կա, այսինքն բոլոր դեպքերը դառնում են մեր բաժնի թիրախը, հա, աշխատելու նաև տեղի կատալիս, ու եթե արձանագրվում է դեպքը, ապա գնում ենք մինչև վերջ, հա, գնում ենք հետազոտելու, հասկանալու ինչից է, ոնց է եղել, ու արդեն դեպքը լինում է, եթե արդեն երեխա ունենք ծնված, հա, մայրացած անչափահաս ունենք, հետո աշխատում ենք անչափահասի հետ, ընտանիքի հետ, թեպետ իրանք փակ ինստիտուտը, նիքջ ավելի դժվար է։ Այսինքն երևույթը կոպիտ ասած ծածկադմփոց է արվում մինչև անչափահաս երեխայի երեխա ունենալը, կարելի է այդպես ասել։ Ահա, եթե չի հասնում մեզ, դեպքը չի հասնում մեզ, չենք իմանում, որից է ինֆորմացիա։ Դա համայնքից արդեն այսինքն այնքան փակ են պահում, որ խնդիրը հենց եզդիական համայնքներում են փորձում դա փակ պահել, փորձում, որ չի իմանան, որովհետև ինքը հակասում է, հա, օրենքներին, որտեղ չի թույլատրվում ենթադրենք, թե անչափահասի ոչ վաղ ամուսնությունը, ոչ կրթությունը կիսատ թողելը։ Այսինքն ձեր բաժինը համագործակցում է նաև կրթական բաժնի հետ։ Այո, միանշանակ։ Մենք ունենք պաշտոնի անձնագրով կետ, որտեղ պարտուսից դուրս մնացած երեխաները մեր հենց բանն են, թիրախն են, ու իրանց հետ ստացվում է, որ եզդիական համայնքի անչափահաս աղջիկները համարվում են պարտուսից դուրս մնացած։ Այս երևույթը քաղ ծառայողների և պետական որոշում կայացնողների շահագրգիր աշխատանքը պետք է լինի, չէ՞։ Արդյոք դուք գտնում եք, որ շահագրգիր աշխատանք նկատվում է, այսինքն այն, որ իրենք հաղորդակից և զգայուն են այս խնդրին, որոշում կայացնող պետական ապարատը ինքը պարզապես չի ասում սա ազգային ավանդույթ է և չէ, միանշանակ արագ արձագանքման, որովհետև այդտեղ ունենք անչափահասը իր բոլոր խնդիրները, հա, նշեցի, կրթական, առողջական, հենց ինքը դեռ երեխայի փուլումա կամ դեռահասի փուլումա ու մայրանալ, լինել հարս, ինչ-որ բաներ իրա վրա կրել, հա, միանշանակ, այսինքն որոշումների կայացման փուլում պետական մարմիններ կամ մարզային բաժինները իրենք կանգնած են անչափահասի կողքին, իրանք չեն ասում, որ դա ազգային փոքրամասնության խնդիրն է, թող իրանք լուծեն ինքն է, ամենևին նման միտում չկա։ Ինչպես գիտեք, վարչական տույժի նման օրինակ կա, գործում է
Գիտեք, մենակ ազգային փոխրամասնությունների շրջանակում կամ եզդիական համայնքներում չի դա, ինքը նաև չի կիրառվում հայերի մոտ, հա, չգիտեմ, որ մարմնի թերացում ասեմ, որ մարմնի ունենք օրենքը, որ ենթադրենք պարտուսից դուրս մնալու դեպքում ծնողը, որը պետք է ապահովի երեխայի կրթության իրավունքի իրացումը, չարամտորեն չեմ ուզում և վերջ, այդ ծնողը չի ենթարկվում պատասխանատվության, վարչական տուժի նշանակողները, կառույցները, պատկան մարմինները, մի գուցե իր այստեղա թերությունը, այստեղա թույլ օղակը, հա, այդտեղ, որոնք որ անպատժելիությունը բերում է դեպքերի կրկնման, մեծացման նաև։ Այո, իսկ այդ մեծացման վտանգը տեսնում եք դուք դեպքերի։ Հա, երևի թե, որովհետև պարբերաբար խոսում ենք, ասում ենք, որ հիմա առաջվա համեմատ մենք նվազում տեսնում ենք, բայց նաև վտանգը տեսնում ենք մեծացման փաստը։ Նայեք, մենք գոնե թե որ հասնում ենք մեզ, հա, մարզային բաժինների, ես մեր բաժնի տեսանկյունից ասեմ, համագործակցություն դպրոցի տնօրենների հետ մեր մարզում սերտ է, որ ցանկացած երեխա, աշակերտ, որը որ պարտուսից դուրս է համարվում, ասենք չի գերազանցում 6 անընդ մեջ իրար չբացակայող օրերը ներկայանալու դասի, ես իրենց հետ ոնց որ խորհրդակցության ժամանակ ասել եմ, մեզ դիմեք մինչև այդ շեմը, դրանից հետո, որ մենք կարողանանք ինչ-որ մի բան դարձի բերենք, հետ բերենք, համագործակցային ոստիկանության աշխատակիցների հետ, մերը, մարզպետանի կրթության վարչությունից, թիմով գնում ենք, եթե պետք է ներգրավում համայնքի խնամակալությունը, ունենք հաջողած դեպքեր շատ-շատ, որովհետև մի գուցե համայնքը ասում է կամ դպրոցի տնօրենը ասում է իրենք ծնողը, ընտանիքը լուրջ չի վերաբերվում, բայց մի հատ ուրիշ օղակից մի երրորդ մեկը մոտենում է ու համայնքում այսպես այնտեղ ուրիշ ձև են փոխհարաբերությունները, ես ինչի ընտանիք եկան, ինչի համար, ոստիկանով եկան և այլ և այլ, ու ստացվում է ոնց որ ամանչելով կամ մտածելով, որ վերահսկող մի հատ ուրիշ մեխանիզմ է կա, գալու է անհանգստացնի, ունենք այդպես հաջողած դեպքեր, մի գուցե լինում է այնպես, որ բազմամասնակիտական թիմը աշխատում երեխայի ծնողի հետ, նայած լինում է նաև ցավոք սրտի, որ ոչ, անպատժելիությունը բերում է նրան, որ իմ երեխան չեմ ուզում, չեմ տամ, այդպիսի դեպքեր ենք։ Վերջին տարիներին մարդու իրավունքների եզդիական կենտրոնը, ինչպես գիտենք, արդեն ակտիվ աշխատանքներ է տանում այս երևույթի կանխարգելման գործում, համագործակցելով մարզպետարանների, հիմնականում Արմավիրի մարզպետարանի հետ, այդ ուղղակի արդյունավետ գնահատում եք այդ համագործակցությունը և ընթացիկ ինչ աշխատանքներ եք տանում։ Հա, մենք միշտ պատրաստ ենք համագործակցության, միասին աշխատում ենք, երբ որ ինչ-որ բարիերի ենք հանդիպում, միշտ քննարկում ենք, քննարկումների փուլում է լինում հասարակական կազմակերպության հետ, շատ արդյունավետ է, որովհետև սենց բոլորը միասին աշխատելով միգուցե կարողանանք որոշակի արդյունքի հասնել, նվազման միտում ունենան, տեսնենք դեպքերը, էլի այդպես։ Ինչպես էլի արդեն նշեցինք, վաղաժամ ամուսնությունները զուգորդում են կրթական իրավունքի խախտման հետ, այսինքն մենք գործում ենք և երեխա իրավունքի խախտման և հենց ազգային փոքրամասնության իրավունքի խախտման հետ, տարիներ ի վեր այս հիմնախնդրի մասին խոսվել է, սակայն այդ դրական տեղաշարժը նկատի ունենալով ամեն դեպքում տեսնում ենք, որ ինչ վիճակ է համայնքում, շատ հաճախ պետությունը այս խնդրին բախվելիս ասում է, որ դա ազգային ավանդույթ է և գերադասում է պարզապես չխառնվել, արդյոք սա չէ գլխավոր բացը և եթե սա բաց է, ապա լուծման տարբերակ դուք որպես բաժնի պետ որը կառաջարկեք։ Գիտեք, ես նշեցի էլի մեր մարզում կարծես թե այդ համագործակցային հարաբերությունները շատ լավ է դպրոցի տնօրենների հետ, այսինքն եթե մենք ունենում ենք պարտուսից դուրս երեխա ազգային փոքրամասնությունների շրջանակներում, իրենք ահազանգում են մեզ, իրենք ահազանգում են մեզ ու փորձում ենք բոլորս միասին աշխատել այդ ուղղությամբ, երբեք, եթե հասնում ենք մեզ, երբեք չենք մոտենում այսպես, դե ձեր ազգային ավանդույթն է, ներմշակութային ինչ-որ բաներ կան, որոնք որ դա մերը չի, մեր տիրույթը չի, չենք խառնվում, բայց եթե չի հասնում, չենք իմանում, դեպքը չենք իմանում, այդտեղ ստացվում է, որ արագ արձագանքում չկա, այդպես է մնում ծածկված դեպքը։ Ունենում ենք կրթության իրավունքի ոտնահարման, երեխաների չշարունակելու դասի, մի խոսքով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։
Շնորհակալություն այս քննարկման ընթացքում մենք եւս անդրադարձանք եզդիական համայնքում նկատվող բաղաժամամասնությունների խնդրին։ Կհանդիպենք։